մենք ամեն օր պետք է հույս ունենանք եւ ամեն ինչ անենք, որպեսզի ապրենք ավելի լավ երկրում։ Բայց դրա համար պետք է բացել աչքերը եւ տեսնել եւ հասկանալ իրականությունը։ Եվ մենք այսօր ունենք պատմական շանս տեսնելու, թե որտեղ ենք ապրում, ինչ վիճակի է մեր երկիրը եւ ամենակարևորը, ով է ղեկավարում մեր երկիրը, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունում բոլորի դիմակները պատրված են։ Հայաստանի ժողովուրդը եզակի շանս ունի տեսնելու, թե ով ով է։ Իսկ այդ process-ը, չնայած ցավոտ է, շատ պետական process է։ Մենք այսօր պատրել ենք բոլորովս Նիկոլ Փաշինյանի եւ իր էլիտայի այսպես կոչված դիմակները։ Եվ մենք, ես իհարկե չեմ խոսում այն դիմակների մասին, որոնք ինքնամոռած քարոզում եւ PR-ում է վարչապետը, եւ որոնք ըստ օթում կախված լուրերի արտադրվում են մի գործարանում, որը ըստ օթում կախված լուրերի պատկանում է հայտնի անձնավորությանը։ Ոչ, ես խոսում եմ այն քաղաքական դիմակների մասին, որոնք վարչապետը եւ իր շրջապատը խափելով եւ խաղալով հայ ժողովրդի հույզերի եւ հույսերի վրա գրում են մինչև հիմա, բայց այդ դիմակի տակից արդեն մենք տեսնում ենք, թե ովքեր են նրանք եւ կոնկրետ ով է Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք, ես շատ անկեղ չեմ ուզում վիրավորեմ, բայց Նիկոլ Փաշինյանը նմանվել է փոքր, թույլ, կապախած, հաճող եւ լաչար շանը, որը անընդմեջ հաճում է եւ կծում է։ Հաճում է եւ կծում է այն բոլորից, ումից վախենում է։ Իսկ նա վախենում է բոլորից, այդ մարդկանց քանակը օրեցոր շատանում է եւ իր կապաղի հաճոցը օրեցոր շատանում է։ Ամենամեծ բանը, որից վախում է Նիկոլ Փաշինյանը, դա պատասխանատվությունն է եւ ապագան։ Ապագայից նա վախում է, որովհետեւ նա հասկացել է, որ հայ ժողովուրդը իրեն չի ներելու։ Չի ներելու այս վիճակը, չի ներելու անընդմեջ սուտը, չի ներելու անթաքույս թալանը եւ չի ներելու մահերը։ Մահերը, որոնք Նիկոլ Փաշինյանի պատճառով կան։ Նիկոլ Փաշինյանը վերացել է մեր երկիրը Ադրբեջանի։ Ես անկեղծ եմ ձեզ ասում եւ չեմ վախենում այս բարերի պատասխանատվության համար։ Հայաստանը երբեք չի եղել արևելյան սուլթանատ։ Մեր բոլոր խնդիրներով, մեր ամեն ինչով մենք միշտ եղել ենք եվրոպական ցիվիլիզացիայի կոտ կրող ժողովուրդ եւ երկիր։ Նիկոլ Փաշինյանը շատ արագ վերացրեց ֆորմուլան, որով ղեկավարում է Իլհամ եւ Մեխրիբան Ալիևը եւ Փաշաևան Ադրբեջանը եւ կիրառեց դա Հայաստանում։ Նայեք, այն ինչ կատարվել է եւ կատարվում է Հայաստանում, կրկնում եմ, երբեք չի եղել Հայաստանը հայ ժողովրդի հետ։ Երբեք որևէ մի հայ ղեկավար, Հայաստանի ղեկավար չի բեմադրել իր գրքի հիման վրա թատրոնում պիես իր կենդանության օրոքում, բան, որը տեղի է ունենում Ադրբեջանում։ Երբեք որևէ մի Հայաստանի ղեկավարի արցանը իր կենդանության եւ իշխանության օրոք չի դրվել Հայաստանում, բան, որը տեղի է ունեցել Հայաստանում, բան, որը տեղի է ունենում Ադրբեջանում։ Երբեք Հայաստանի որևէ մի ղեկավարի մասին պետական միջոցներով չի հրատարակվել գիրք, որը անունն է Փրկիչ Իջևանից, բան, որը տեղի է ունեցել Իջևանում, Իջևանի քաղաքապետարանի փողերից, եւ բան, որը տեղի է ունենում Ադրբեջանում։ Երբեք Հայաստանի որևէ մի ղեկավարի տիկին չի ունեցել այդպիսի ազդեցություն, որը ունի Աննա Հակոբյանը, իսկ Աննա Հակոբյանին ազդեցություն չի։ Աննա Հակոբյանը եւ Նիկոլ Փաշինյանը բաժանել են Հայաստանի իշխանությունը եւ ֆինանսատնտեսական ռեսուրսները եւ երկուսով տիրում են, բան, որը տեղի է ունենում Ադրբեջանում, որովհետեւ Մեհրիբան Փաշաևան հավասար համասեփականատեր է Ադրբեջանի։ Եվ հիմա նույնիսկ նրանք ինստիտուցիոնալիզ դարձրել են դրան այդ հարաբերությունները, երբ Ամոսինը նախագահ է, իսկ Կինը փոխնախագահ է։ Ժողովուրդ, մենք Հայաստանի քաղաքացիներ ենք։
մենք չենք կարող հանդուրժել այս պրոցեսը, երբ Հայաստանը վերածվում է Փաշաստանի։ Դա անընդունելի է։ Բոլոր մեր խնդիրներով, ամեն ինչով, մենք չենք կարող դառնալ ծիծաղի առարկա։ Ես եղել եմ դեսպան։ Եվ ես գիտեմ մեր դիվանագետները ոնց էին հպարտությամբ պատմում, որ մենք հայերս, Հայաստանի քաղաքացիները, բոլորով ունենք մի տարբերություն գլոբալ մեր տարածաշրջանից, մենք եվրոպական ցիվիլիզացիոն կոդի կրող ենք։ Մեր համար այս վիճակը անընդունելի է։ Լեգիտիմության մասին։ Իշխող ընտանիքը անընդմեջ փորձում է վախեցնել, որ մենք լեգիտիմ ենք, մենք չենք կարող լինել բռնապետ։ Չկա աշխարհի պատմության մեջ ընտրությունով եկած բռնապետեր, որոնք չեն եղել սկզբում լեգիտիմ։ Այո, բոլորին բերել է ժողովուրդը չսիրո հիման վրա և բոլորին վռնդել է ապելությամբ։ Եվ դուք Հայաստանի այսօրվա իշխանությունը, դրան շատ մոտիկ եք։ Ես ուզում եմ մի հատ բան ասեմ հետաքրքիր իրականության մասին։ Նիկոլ Փաշինյանը իրականության մեջ է, ինքը ամեն ինչ անում է անթաքույց, ինքը չի թաքցնում, որ Հայաստանը իր համար արդեն վաղուց ժողովրդավարական պետություն չէ։ Եվ դա ինքը անում է բոլորի նկատմամբ։ Երբ Նիկոլ Փաշինյանի վաղեմի ժամանակին շատ մոտիկ ընկեր Սարհատ Պետրոսյանը, ով իր նշանակած կադաստրի ղեկավարն է, դուրս է գալի աշխատանքից, և իրավունք է իրեն վերապահում, փող վարչապետ Տիգրան Ավինյանի հասցեին թթու խոսք ասի, մյուս օրը 6-րդ վարչությունը գնում է իր տուն խուզարկությամբ։ Երբ քաղաքացի Հայկ Մարտիրոսյանը գրում է ինչ-որ ստատուս և իրեն կանչում են ԱԱԾ-ի և ժամերով պահում են, դա անթաքույց սուլթանի գործելավոչ է։ Երբ Նայք, ես չեմ խոսում դասական օպոզիցիայի մասին, երբ Նիկոլ Փաշինյանի խորհրդականը իրեն իրավունք է վերապահում, ասում է, որ Հայաստանի քաղաքավարության վիճակը խայտառակ է, իրան ինչ են անում, այո, կանչում են ԱԱԾ-ը։ Ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը նույն ձև անթաքույց փող է աշխատում։ Նա իրականության մեջ է, գիտեք ով իրականության մեջ չէ։ Իրականության մեջ չեն քաղաքական ուժերը, և ցավոք սրտի վերադառնում է, բայց դեռ հույս ունի, որ իրականությունը այդպես դաժան չէ, հայ ժողովրդի փոքրամասնությունը, որտեղ մեծամասնությունը արդեն հասկացել է, որ անհույս է վիճակը և իրականության մեջ է։ Եվ իմ մոտ ժպիտ են առաջացնում, ներողություն եմ խնդրում, քաղաքական այն ուժերը, որոնք անընդմեջ գոռում և աղաղակում են, որ սա քաղաքական հետապնդում է, սա քաղաքական պրոցես է։ Նաիրա Զորաբյանից մինչև Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններ, ՀԿ-ի վերնախավից մինչև հասարակական կազմակերպություններ, նրանք, որոնք սորոսական չեն, անշուշտ։ Ժողովուրդ, բոլորը գիտեն, որ սա քաղաքական է։ Մի անընդմեջ կրկնեք, 2-ին գումարած 2-ն է, 4 հավասարը 4-ի։ Դրա հետ բոլորը համակերպվել են։ Մենակ դուք եք դրա հետ վիճում։ Հայ ժողովուրդը, Հայաստանի ժողովուրդը գիտի, որ սա քաղաքական է։ Միջազգային հանրությունը գիտի, որ սա քաղաքական է։ Դեսպանատները, որոնք լուրեն, գիտեն, որ սրանք սա քաղաքական է։ Այո, սա քաղաքական է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը քաղաքական հետապնդումներով դարձել է Նիկոլ Փաշինյանի և Աննա Հակոբյանի երազած երկիրը, որը երբեք չի եղել։ Մենք բոլորս հպատակ ենք, հայ ժողովուրդը հպատակ է այդ ընտանիքի, և մենք պարտավոր ենք երկրպագենք այդ զույգին, եթե մենք ուզում ենք ապրել սուլթանատում։ Իսկ եթե դուք չեք ուզում ապրել սուլթանատում, եթե հայ ժողովուրդը չի ուզում դա անել, ուրեմն մենք պարտավոր ենք իրականության համար կռիվ տալ և հասկանալ, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է լինի մի ընտանիքի, կրկնում եմ, սեփականություն։ Իսկ դրա համար
պետք է ուղակի պայքարել հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների։ Այդ զույգը իրենց իշխանության առաջի օրվանից բաժանեց հայ ժողովուրդը, հայ ժողովրդին սպիտակների եւ սևերի։ Եվ ով չի ընչեր ընդունում իրենց կրոնը, կամ ով չի ընդունում իրենց կրոնը, սև է։ Եվ այդ սև մարդիկ հիմա մեծամասնություն են։ Այո, ավելի քան 90%։ Եվ այդ սև մարդիկ համախմբում են։ Եվ այդ սև մարդիկ պարտավոր են թողնել բոլոր անհամաձայնությունները, որոնք ունեցել են։ Եվ դառնալով մի բրունցք, կռվեն հանուն իրենց ժողովրդի եւ հանուն իրենց ապագայի։ Եվ Հայաստանը պարտավոր է ունենալ լավ ապագա։ Անատոլի Կարպովը, աշխարհի շախմատի չեմպիոնը, մի հետաքրքիր կոմբինացիա, որը ռուսերեն կոչվում է Վարանյոնի Յոշ, Սև Ոզնի, հասցրել է շախմատային կոմբինացիա, հասցրել է անհավանական բարձունքի։ Երբ սևերը, մանր ֆիգուրները, հասկանալով, որ ժամանակն է, դառնում են մի ոզնի, կարծես ոզնի, եւ մտնում եւ ջախջախում են հակառակորդին։ Այդ Վարանյոնի Յոժը երկու կենթանու սիմբիոզ է. Վարոնը եւ Յոժը։ Եվ այդ երկու կենթանիները մեզ համար դարձել են շատ հոգեարազատ, որովհետեւ ըստ Վորոնեժի քաղաքի ավանդույթի այդ երկու կենթանիները նաև հիմնադրել են այդ քաղաքը, որը մեզ համար արդեն շատ սիմվոլիկ է։ Բարի երեկո։Դովուր ջան, Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը իրականում ամեն ինչ անում են անթակույց։ Իրանք իրականության մեջ են։ Չեն թաքցնում։ Հիմա ես չգիտեմ, Նիկոլ Փաշինյանը դա անում է որտեղ խելքից թուլ է, թե որտեղ իր տակտիկան է տենց։ Ես անկեղծ չգիտեմ, երևի դրա մասին մի օր առանձին պետք է խոսենք, որ հասկանանք ինչ է դա անում։ Բայց ես մի բան եմ հասկացել, երբ նա ինչ որ մի հատ թեմայով ղժղժում է, գոռում է կամ PR է անում, տակը միանշանակ կա կամ քաղաքական շահ, կամ իր սեփական գրպանի շահ։ Հիմա որպեսզի դա բացատրեմ, եկեք այն օրինակների վրայով անցնենք արագ, որի մասին մենք խոսել ենք։ Օրինակ համար 1, հիշում եք, որ ես ձեզ պատմեցի, որ Նիկոլ Փաշինյանը ինձ առաջարկ արեց, որ ես մուծեմ ինչ որ մի հատ գումար սիմվոլիկ X հիմնադրամի եւ չխառնվեմ Հայաստանի գործերին եւ չգամ Հայաստան եւ կապրեմ Երջանիկ եւ այլն, հիշում եք։ Հասկանում եք, չէ՞, որ ապացույցը այդ պատմության ճշմարտացիության մի բանում է, որ Նիկոլ Փաշինյանը երբ հայտարարեց, որ Հայաստանում այլևս չկան օլիգարխներ եւ կան մենակ խոշոր սեփական ատելեր, օլիգարխները պետք է չլինեն, հա, ազգային ժողովում օրենսդիր գործածում։ Ես բայց նաեւ արդեն հայտնել եմ, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Այդ ցանկը մարդկանց, որոնք Նիկոլ հետ պայմանավորվել են, այդ մարդկանց անուններն են, որոնց մասին նա չի խոսում։ Ծխախոտի թեման։ Դուք հիշում եք, չէ՞, որ Նիկոլ Փաշինյանը բան էր, բիչոկ էր հավաքում ներողություն արտահայտության համար, իսկ Աննա Հակոբյանը ինչ-որ խոսում էր, որ ամեն մի ծխախոտի տուփից մենք պետք է վճարենք ինչ-որ բան, անընդմեջ իրանց թեմա, իրանց ընտանիքը խոսում էր ծխախոտային արտահայտության մասին։ Մյուս աղմուկը ծխախոտի ներգրումով զբաղվող կամ մարտադրող ընկերությունների հետ է հանդիպում եղել։ Այո, եղել է նման հանդիպում։ Հիշում եք, չէ՞, Կրասնադարը, Վարոնիժը, Սոչին։ Իդեպ, ոստիկանությունը փորձում է հերքել ծխախոտի պատմությունը։ Չեմ նույնիսկ անդրադառնում, բայց պեկը հերքում է ասելով, որ քրեական գործ հարուցված չի եւ դրա Ռուսաստանում եւ դրա համար այդ ամենը սուտ է։ Ժողովուրդ, ուրեմն նայեք, կետ համար 1, իրանք սկզբից հերքում էին, որ չկա այդպիսի բան, ինչպես ինը տավարը նարոդնը պատրիբլենի, դուրս եկավ թուղթը։ Հետո ասեցին, որ չկա պենց ինքնաթիռ, Ռուսաստանի հերոստանգերությունները սկսեցին պտտել այս տեսանյութը, որտեղ հստակ երևում է ինքնաթիռը, որի մեջ կա ծխախոտ։ Հետո ամենավերջում ասեցին պեկ նախագաների մակարդակով, որ մենք չենք հարուցում քրեական գործ, որովհետև մենք ինքնիշխան երկիր ենք, ու եթե Ռուսաստանը չի հարուցում, մենք չենք հարուցում։ Ժողովուրդ, վատ նորություն,
Ռուսաստանում հարուցված են քրեական գործեր եւ Կրասնոդարի ծխախոտի, ուրեմն Մաքսանենք եւ այն աֆղանական պատմությունն է եւ ամենակարևորը մեր եւ ձեր սիրելի Վորոնեժի պատմությունով։ Էս էլ փաստաթուղթը ձեզ։ Ինչպես տեսնում եք փաստաթղթում, Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարությունը 2020 թվականի հունիսի 17-ին հարուցել է քրեական գործ Հանցավոր խմբի կողմից Հայաստանից Ռուսաստանի Վորոնեժ քաղաք առանձնակի խոշոր չափի Մաքսանենք ծխախոտի ներմուծման փաստի առիթով։ Քրեական գործի քննությամբ պարզվել է, որ 2020 թվականի մայիսի 9-ին Երևանից Վորոնեժը ներմուծվել 15660 տոննա կամ 710000 տուփ Մաքսանենք ծխախոտ։ Ծխախոտի խմբականակը չի ունեցել Ռուսաստանի օրենսդրության պահանջներին համապատասխանող մակնշում եւ ձևակերպված է եղել որպես կենցաղային սպառման ապրանքներ։ ՏՄՊ, Տավարը Նարոդնովա Պատրիբենիա։ Ադամանդագործությունը։ Հիշում եք, չէ՞, որ Նիկոլ Փաշյանը ինքնամուրած գնաց, բացեց այդ գործարանը։ Ես գիտեի արդեն, սպասում եմ, հեսա միտերից մի հատ պատմություն դուս է գալու։ Հետո մենք բոլորս իրար հետ հասկացանք, որ Հայաստանից արտահանվել են 20 միլիարդ դրամի ադամանդ, որից հետո օրեր առաջ ոստիկանությունը, ես ինչի՞ էլի ոստիկանությունը, անհասկանալի ֆիլմով հերքում էին, ըստ իդենց հերքում էին պատմությունը, սայն զայնով Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հայտարարում է, շատ ջղայն բան, ես վախեցա ճիշտ ասած, բայց հետո փորձեցի ինձ ուշ տամ ու նայեմ եւ չհասկացա, ժողովուրդ ջան, դուք ի՞նչն եք հերքում, դուք հերքում եք մի բան, որ ես չեմ ասել, դուք ասում եք եւ այս պիսով Միքայել Մինասյանը ասաց, որ Հայաստանից արտահան, չի, որտեղ Հայաստանից արտահանվել է օրինական ադամանդ։ Սիրելիներս, ես չեմ ասել, որ դա անօրինական արտահանում է, ես ասեմ, որ դա անօրինական ադամանդ է։ Հայաստանի Հանրապետությունում չկան 1400 ադամանդ տաշող, որոնք կարող էին 3 ամսում տաշել 20 միլիարդի ադամանդ։ Չկա, եւ դուք դա չեք հերքում։ Եվ ինչ որ թվեր, որ դուք ասում եք Նիկոլ Փաշյանի կողմից հաստատված, դա չի նշանակում, որ մենք հավատում ենք, մենք Էշ եւ Գիշ չենք, դուք եք մեզ դրել գժի տեղ եւ մենք գիտենք, որ դուք եք Գիժը։ Զենքի պատմությունը։ Հիշում եք, չէ՞, Նիկոլ Փաշինյանի գորոսները, ճճոցները, որ 80-ական թվականների ամոթալի եջը փակ է եւ այլն, հասկացանք, չէ՞, ինչով դա ավարտվեց։ Դա իրականում ձև է ծածկելու Պատրոն Դավիթի հետ իրենց մութ գործարքը, որի արդյունքում Նիկոլ Փաշինյանը փող աշխատեց Հայաստանի Հանրապետության անվտանգության հաշվին։ Իսկ ինչ վերաբերվում է Զենքի միջազգային առևտրի խայտառակիչին, որի զոհը գնաց գլխավոր շտաբի պետը, տեղեկացնեմ ձեզ, որ ՄԱԿ-ը, ռուսերեն ՕՆ, ըստ Bloomberg-ի, որը կարող եք տեսնել, սկսել է մեծ ուսումնասիրություն 2020 թվականի հունվար-փետրվար ամիսներին Միջին Արևելքից Ղազախստանի միջոցով, Դավիթ, Ղազախստան, Լիբիա զենք արտահանելու մեծ գործընթացի մասին ուսումնասիրություն, որովհետև Bloomberg-ի ձեռքում հայտնվել է մի շատ հետաքրքիր մեծ փաստաթուղթ, դրա ձայնը կլսենք, ցավոք սրտի։ Երկաթի պատմությունը, հիշում եք, չէ՞, Նիկոլ Փաշինյանը ոնց էր ինքնամուրած PR-ում, որ պետք է երկաթները, մեր երկիրը կեղտոտ է եւ այլն եւ այլն։ Հիմա հասկացանք, չէ՞, ինչու՞ն նա բանը։ Իդեպ, անցել է մեկ շաբաթ եւ ուղիղ ապացուցված 4 միլիարդանոց թալանի դեպքի շուրջ նույնպես չկա որևէ մի քրեական գործ։ 4 միլիարդ դրամ։ Նիկոլ Փաշինյանը իսկականից խելքից թուլ է։ Ես արդեն հասկացել եմ, որ երբ Նիկոլ Փաշինյանը սարքում է հիստերիա, չո գոռում է, ճչում է, ինչ-որ բաներ անում, միանշանակ տակը կա կամ փող, կամ քաղաքական շահ։ Եվ ես բոլոր իր արածներին նայում եմ մենակ այդ աչքերով։ PR-ը անկալ է, որ ինչ որ անում ես, մենակ դա է մանգալի։ Եվ կար մի դեպք, որը ես անկեղծ չէի հասկանում, բայց սա քաղաքական շահավորն է։ Հետո սկսեցի մանգալ փողը։
Հիշում եք, երբ ինքը գնաց Երևանի Մաքսատուն, հիշում եք, այն որ ինքը սարքեց հիստերիա, այն որ գնաց մտավ այն տղայի աշխատասենյակը, այդ դրոշը վերֆրեց, սկսեց այդ դրոշը ծատանել, գոռալով, որ սա ան, հիշում եք, այդ սա հիստերիան, հետո հիշելով, որ ինքը փաշ այդ տղային գործից ազատեց, հետո այդ տղային հետ վերֆրեցին աշխատանքի, որտեղ պարզվեց, որ այդ տղան հիվանդ է, հիշում եք այդ սա պատմությունը։ Ես երկար փորձում էի հասկանալ, որնա դրա քաղաքական շահը, որտեղ մի անգամից ինքը ասեց, որ պետք է այս Մաքսատունը նաև Գյումրիում սարքենք, որպեսզի Գյումրիի ቱրիզմը սաթարենք, ես անկեղծ չեմ հասկանում կապերը ուղիղ, բայց քանի որ հասկացա, որ չեմ հասկանում, սկսեցի փնտրել դրա փողը։ Իսկ փողը շատ բարձ տեղ գտնվեց, որովհետև ինչպես գիտեք, մոտարապես ծախսվել է այդ Գյումրիի Մաքսատան վրա ավելի քան 2 միլիարդ դրամ։ Եվ յուրաքանչյուր շինարարություն սկսվում է ինչից, այո, հաշվարկից եւ ճարտարապետական աշխատանքներից։ Եվ ես, որպեսզի չմտնեմ դրա մեջ, սկսեցի ամենասկզբից, վերցրեցի առաջի իսկ թուղթը, նայեցի, իսկ ով է արել ճարտարապետական հաշվարկային աշխատանքները։ Atrium Team SP Okay. Atrium Team SP-ին Նիկոլ Փաշինյանը կառավարության որոշումով առանց տենդեր ուղիղ գնման իրավունքով տալիս է իրավունք կազմակերպելու այդ բոլոր աշխատանքները, նախագծերը, հաշվարկները եւ այլն, եթե չեմ սխալվում, օգոստոսի 8-ին։ Ուշադրություն, ամեն ինչ լավ կլիներ, եթե լիներ տենդեր, եւ ավելի կարեւորը, եթե Atrium SP-ն ունենար լիցենզիա, որտեղ Atrium SP-ն մի կազմակերպություն, որը երբեք չի մասնակցել որևէ տենդերի, որը երբեք չի արել որևէ խոշոր պետական աշխատանք, որը աննկատ կազմակերպություն է, ես չեմ դնում կասկածի տակ պրոֆեսիոնալիզմը, ես ուղղակի ֆիքսում եմ փաստերը, լիցենզիա է ստանում Հայաստանի Հանրապետության պետական օրգաններից օգոստոսի 26-ին։ Նիկոլ Փաշնյանը լիազորում է իր կառավարության որոշումով մի կազմակերպությանը, որը նույնիսկ լիցենզիա չունի։ Իսկ գիտեք ինչու։ Որովհետև այդ ՍՊ-ն, Atrium Team ՍՊ-ն ըստ օդում կախված լուրերի, ուղիղ կապված է բարեկամական կապերով մեր սրբի պետ փոխնախագահ Աննա Հակոբյանի մտերիմ ընկերուհի եւ դրացու պեկի պեկում Շուշաննա Ներսիսյանի հետ, նույն ինքը Նակոլկա Շուշո։ Դուք հասկանում եք, չէ՞, որ այս մարդիկ իրականում նույնիսկ մասշտաբի պրոբլեմ չունեն։ Գողանում են 4 միլիարդ երկաթը եւ 30 միլիոն նախագծային աշխատանքները, որոնք անշուշտ հետո աճեցին միջով 180 միլիոն։ Ես թողնում եմ մեդիայի վրա մնացած աշխատանքը, թե ուսումնասիրեք, խնդրում, թե ոնց է ծախսվել մնացած 2 միլիարդը, որովհետև եթե ճարտարապետության մեջ են արդեն փող աշխատել, պատկերացնում եք, չէ՞, մնացածը։ Եվ եկեք պայմանավորվենք, որ Նիկոլ Փաշինյանը երբ ինչ որ բան ղժղժում է, մենք արդեն գիտենք, որպես փաստ, որ տակը կամ կա քաղաքական շահ, կամ կա ֆինանսական շահ։ Նիկոլ Փաշինյանը միշտ է եղել դասական եւ շարքային շանտաժիստ։ Նիկոլ Փաշինյանը ամեն ինչին հասել է միմիայն շանտաժի միջոցով։ Նա նույնիսկ վարչապետ ընտրվեց շանտաժով։ Հիշում եք, երբ նա հայտարարեց հրապարակում, եթե ես չընտրվեմ Հայաստանի վարչապետ, Հայաստանը չի ունենալու վարչապետ։ Հայաստանում Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը շանտաժի միջոցով շարունակում են փող աշխատել։ Ուղղակի հայկական ժամանակի հետ մեկտեղ օգտագործում են Հայաստանի ԱԱՑ-ն, ոստիկանությունը, տվյալահաշվությունը եւ ամենակարևորը ՊԵԿ-ը, որովհետեւ Հայաստանի Հանրապետության բոլոր խոշոր բիզնեսմենները մուծվում են այդ զույգին։ Բա ինչ եք մտածում, այդ մարդիկ ո՞նց են կարողանում պահել ամբողջ այդ բանակը ֆեյքերից մինչև իրենց կուսակցությունը։ Այդ մարդկանց ցանկը մուծվողների, դա բոլոր խոշոր սեփականատեր դարձած անձնավորություններն են։ Դա բոլոր այն մարդիկ են, ում մասին դեռ լռում են Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը։ Նիկոլ Փաշինյանը եւ Աննա Հակոբյանը միշտ են փող աշխատել շանտաժի միջոցով, երբ նրանք հայկական ժամանակն էին օգտագործում մարդկանց մասին հետ հուրանքներ չտպելով փող էին վերցնում, վստահեցնում եմ ձեզ, բոլորից ուղղակի գումարներ էին ուրիշ։
Գիտեք, Նիկոլ Փաշինյանը, երբ Ռոմում ինձ արեց առաջարկ, դա իհարկե շանտաժ էր։ Եվ ես ձեզ դրա մասին պատմել եմ։ Բայց երբ մենք սկսեցինք մեր զրույցները, եթե չեմ սխալվում, երրորդ թե չորրորդ զրույցի ժամանակ, իմ կյանքում հայտնվեց մի շատ շատ հարազատ մարդ, ում անունը ես չեմ կարող տալ, որովհետև կվնասեմ իրեն, մեր ընտանիքի վաղը մի բարեկամ։ Այդ անձնավորությունը ինձ զանգահարելով ասաց, որ գիտես, ինձ կանչեց Նիկոլ Փաշինյանը և ասաց, որ զանգի Միքայելին, և եթե ինքը դադարի այս զրույցները, դադարի այս մեր հանդիպումները, դադարեցնի, ես չեմ հրապարակի այն, ինչ ունեմ, և ամենակարևորը կդադարեցնեմ բոլոր քրեական գործերը, բայց ինքդ զբաղվիր այդ կյանքով, ես շարունակեմ մարդկանց թալանել, սպանել և այլն և այլն։ Ես մերժեցի մեր բարեկամին, մեր ընտանեկան բարեկամին։ Եվ երբ ինքը ինձ հարցրեց, իսկ ինչու ես մերժում, դե ինչ ես ուզում, ես իրեն պատմեցի մի պատմություն։ Բայց մինչև այդ պատմություն պատմելը, որը հիմա ձեզ եմ պատմելու, ես իրան ասացի, ես ինձ չեմ կարող ներել, որովհետև ես չեմ կարող թողել Հայաստանը Նիկոլ Փաշինյանի հույսին, որովհետև այն, ինչ ինքը անում է, դու ես տեսնում։ Իսկ պատմությունը հետևյալն է։ Երբ իմ աղջիկը Մարիամը փոքր էր, մենք կազմակերպել էինք ծնունդ, ինչ-որ մի սրճարանում, կինս։ Եվ դրա ծնունդից մի օր հետո հայկական ժամանակում առաջի էջում լույս տեսավ մի հոդված, որ իբր թե իմ աղջիկը ձեռքին կրում էր ադամանդներով ինչ-որ շղթա, խոսքը գնում է 2 թե 3 տարեկան երեխայի մասին։ Եվ ամենակարևորը, իր սոսկան, երեխայի սոսկան ոսկուց էր և ադամանդապատ։ Եվ ինչ-որ ուրիշ բան էր, հղումը ինչ-որ մեկը, որ տեսել է, դուք հասկանում եք, չէ, որ խոսքը գնում է 3 տարեկան երեխայի մասին, ասել, որ դա հաճել է, իրարկե ոչ։ Բայց կինս ավելի ծանր տարավ այդ պատմությունը, որովհետև տկեղ պատմություն, ամբողջ քաղաքը սկսում է, գիտեք, սկսում են խոսալ, ճիշտ է, սուտ է, այլն, ինչևից է։ Մյուս օրը իմ կյանքում հայտնվեց Նիկոլ Փաշինյանի մտերիմ գործընկեր, հայկական ժամանակի խմբագրության անդամ, իդեպ շատ նորմալ և դաստիարակված մարդ, շատ գիտակ մարդ, այսօր Ազգային ժողովի անդամ, պատգամավոր Հայկ Գևորգյանը, որը իր բարի և դաստիարակված ժպիտով ասաց, որ գիտես, եթե չես ուզում երեխայի մասին տենց բաներ գրվի, մտնենք անձնականը, դե Նիկոլը գիտես, մի քիչ տարօրինակ է, մի քիչ որ բան անենք։ Եվ ես ձեզ ուզում եմ ամոթով խոստովանեմ, որ ես որպեսի ընտանիքս գոնե թողնեն այդ սրբապիղսները հանգիստ, գնացի գործարքի և պայմանավորվեցինք, որ ամսեկան իրենց չվաճառված թերթերը համաշխարհային սիստեմի սխեմայի միջոցով մենք կֆինանսավորենք, որպեսզի իրանք չունենան թերթային վազրատ, որտեղ հայկական ժամանակ թերթը չէր վաճառվում, բացարձակ ոչ ոքը հետաքրքիր չէր, ինչպես նաև հիմա։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ ես իմ կյանքում մի անգամ եմ ենթարկվել շանտաժի, և դա արել եմ սխալ, արել եմ մեծ սխալ, որտեղ իրականում ֆինանսավորել եմ իմ ընտանեկան երջանկության համար հոգեբանական տերորիստին։ Եվ արդյոք ես դրա համար եմ անցնում այսօրվա Քավարանի մեղքերի համար, կարող է, բայց ես կյանքում դրանից հետո էլ չեմ գնացել և չեմ գնալու շանտաժի, կյանքում։ Ես տարիներով ֆինանսավորել եմ, պարզվում է, համաֆինանսավորել եմ այդ սխեմայի միջոցով հայկական ժամանակ օրաթերթը, տարիներով։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանը չմտավ և չի մտել իմ ընտանիքի, չկպնելով իմ երեխային, իմ կնոջը։ Գիտեք, Հայաստանի Հանրապետությունը իրականում բարես փոխաբերական իմաստով Թուրքի ձեռքում է, որի համար չկա ոչ մի սրբություն։ Ես օրեր առաջ տեսա, որ տարածում էին Նիկոլ Փաշինյանի կիսամարդիկ կատաղած շների պես իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանի բալիկների կամ ընտանեկան նկարներ, մտնում են ընտանիքներ։ Ես այդ պատմությունը պատմեցի մեր ընտանեկան
վաղեմի ընկերոջը եւ ասացի որ ես մի անգամ արդեն մեղ կարել եմ, ես էլ չեմ անել այդ մեղքը։ Իսկ Նիկոլ Փաշյան ինչ ուզում է թողան, ես իմ ճանապարհով գնալու եմ ոչ վերջ։ Անցավ մի քանի օր, Նիկոլ Փաշյանը ազգային ժողովի ամբիոնում արեց հայտարարություն, որը իրականում եւս մի արդեն երրորդ առաջարկներին լռելու։ Հայտարարեց, որ իմ փաստաբաններին տրվել է մի փաթեթ, որը ես տեսնելով պես կլռեմ։ Թույլ տվեք համոզմունք հարցնել, այդնել, որ կսսկվեմ, որովհետև քրեական գործում ներգրավված մեղադրյալի պաշտպանական թիմի օրենքով սահմանված կարգով փոխանցվել են տեղեկություններ։ Իմ փաստաբաններին ոչ փաթեթ չէր տրվել։ Այդ օրը երեկոյան հապշտապ պեկը ստանում է փաթեթ, որը հանձնում են մեր իմ փաստաբաններին։ Փաստաբանները ուսումնասիրում են, զանգում են, ասում են, կոմպյուտերի ֆայլեր են։ Ուրեմն եկեք պատմեմ ցույց պատմություն, իրականությունը հետևյալն է։ 2019 թվականի 1 տարի առաջ մայիսի 27-ին գալիս են խուզարկությունով եւ իմ գրասենյակի ընդունարանից վերցնում են իմ հին կոմպյուտերը, որը դրված էր այնտեղ։ Դուք հասկանում եք, չէ՞, որ ես, որ արդեն 1 տարի ավելի քան 1 տարի բոլոր հնարավոր քրեական գործերը հարուցված, չէի թողի ընդունարանում մի կոմպյուտեր, որի մեջ կան պրոբլեմատիկ բաներ։ Լավ։ 1 տարի այդ համակարգիչը եղել է չգիտենք ուշ։ Շատ կարևոր կտոր է, չգիտենք ուշ, որտեղ արգրավել է պեկը, բայց քանի որ մենք գիտենք, որ այդ համակարգիչում բան չկա, այո, կան ինձ պատկանող տարբեր բաներ, նյութեր, բայց չկա որևէ բան, որը օրենքի հետ ունի խնդիր։ Մենք նույնիսկ չենք բողոքարկել դա։ Եվ իմ հասարակական, քաղաքական, մեր զրույցների ամենապիկին պարզվում է, որ այդ համակարգիչը բացվել է, նա երբեք փակ չի եղել, եւ այնտեղ կան ինչ-որ նյութեր։ Ժողովուրդ ջան, ես չեմ մտնում բաների մեջ, իրավական դետալների մեջ։ Ես ուզում եմ ձեզ ասեմ, որ դուք հավատում եք, չէ՞, որ մի տարի Նիկոլ Փաշինյանը, եթե ունենար իմ դեմ ինչ-որ մի հատ բան, երբ արդեն 2 տարուց ավելի է, նա բոլոր առիթներով խոսում է, որ ես մասնավորեցրել եմ, թալանել եմ, ես իմ ինչ եմ արել, գողացել եմ, խլել եմ, ինքը գոնե մի փաստ պետքա տար։ Իսկ հիմա բոլոր իր հայտարարությունից հետո, երբ ես շարունակեցի մեր զրույցները, իր կիսամարդիկ սկսեցին ասել 9000 ֆայլ կա, դուք չգիտեք ինչեր կա, ընտանիքի անդամները սկսեցին, այո, այո։ Ես մինչև պատասխանեմ Նիկոլ Փաշյանի արձական բանին, առաջարկի եւս մի շանտաժ եմ, ուզում եմ նախ ընտանիքի անդամներով մասին խոսել։ Ուրեմն ես քիչ եմ փորձում դիմել Նիկոլ Փաշինյանին եւ իր այդ կիսամարդկանց։ Ես ձեզ հիմա զգուշացնում եմ, կամ ձեր ընտանիքի անդամներին, ձեր կանանց, ձեր բարեկամներին, ձեր երեխաներին, ձեր մայրերին հանեք քաղաքականությունից, կամ եթե նրանք շարունակելու են հայ ժողովրդի վրա մատիկ թափտալ, դաստիարակել, հերհուրանքներ տարածեն, ինչ անեք, երկու անգամ ավել ստանալու եք, չկասկածեք դրանում։ Իսկ ինչ վերաբերում է կոմպյուտերին եւ դրա ֆայլերին, որոնք ինքնամոռած տարածում եք, ուրեմն հայկական ժամանակում ստեղծված եւ գրված ֆայլերը, որոնք դուք լցրել եք կոմպյուտերի մեջ, որոնք դուք ասում եք, որ 9000 հատ են, 9000 ֆայլը կարող եք տպել, ոլորել եւ ձեր համապատասխան տեղը։ Այդ այն պատասխանը ձեզ։ Այդ մեկ։ Բոլոր քնչական մարմինների ԱԱՑ աշխատակիցներին, որոնք լավ երևի չեն հասկանում, դատախազության աշխատողներին, բոլոր նրանց, որոնք խախտելով օրենքները, լսելով խենթին, գործեր են կարում եւ ամենակարևորը, գնում են մարդկանց ընտանիքներ, խուզարկում են, կանանց բրբրթում են, ես իմ ընտանիքի մասին չեմ խոսում, հետո ձեր վարչապետը ծիծաղալով ասում է, որ առավոտով ժամը 6-ին կինը
կարծես երեկոյան զգեստով սպասում էր այդ բոլոր մարդկանց ակնարիչներից իջացնելու եմ ես անձամբ, եւ դուք ծնկաչոք ներեգություն եք խնդրելու երեխաներից եւ կանանցից, որ բացի որ դες պայել եք լկտի, նաեւ հետո զանգել եք ուրախացած շեֆին պատմել եք, թե ոնց եք դուք հերոսություններ արել։ Առավոտ ժամը 7-ին գնում էին իրավապահները խոզարկության, տենում են տանտիկինը մակիաժով, բանով, երեկոյան զգեստով դուռը բացեց։ Ես չունեմ երկիր, որը պետք է թողեմ անտեր խենց շանտաժիստի ձեռքում։ Ես չունեմ ժողովուրդ, ում պետք է թողեմ անտեր խենց շանտաժիստի ձեռքում։ Ես իմ կյանքը կդնեմ, բայց Հայաստանը կազատեմ խենց շանտաժիստից։ Եվ ես վռնդելու եմ Նիկոլ Փաշինյանին եւ իր ոհմակին Հայաստանի հասարակական, քաղաքական կյանքից։ Եվ պատժվելու են բոլոր նրանք, որոնք սատարում են այդ հոգեկան հիվանդին։ Ես կյանքում ջրբաժան չեմ դրել, կյանքում։ Բայց այսօր ես դնում եմ ջրբաժան մեկ հատ եւ հուսում եմ, որ դա վերջինն է։ Ես կոչ եմ անում բոլորին մոռանալ անցյալը, որովհետեւ անցյալը թողենք անցյալում եւ սկսենք ապրել հանուն ապագայի, հանուն մեր երկրի, հանուն մեր ժողովրդի բարեկեցության, բարես բուն իմաստով, ոչ թե կենացային։ Մենք պետքա բոլորս բաժանենք երկու մասի՝ նրանք, ովքեր Նիկոլի հետ են եւ այսուհետ կրելու են Նիկոլ Փաշինյանի քայլերի քաղաքական, բարոյական, քրեական պատասխանատվությունը, եւ բոլոր նրանք, ովքեր Նիկոլի հետ չեն, եւ անկախ դրանից անցալում եղել եք Ռոբերտ Քոչարյանի կողմնակից, Սերժ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, դաշնակցական եք եղել, փողոց եք փակել, թե ոստիկան եք եղել, կարևոր չի դա արդեն։ Եկեք ընտրենք, մենք ուզում ենք գնանք Նիկոլ Փաշինյանի ճանապարով, որը տանում է դժոխք, անդունդ, թե ուզում ենք գնալ ապագա։ Եկեք դուրս գանք այս վիճակից։ Կոչ եմ անում բոլոր հասարակական, քաղաքական ուժերին, խնդրում եմ վերադարձեք իրականություն։ Եվ կարևոր չի դուք ովքեր եք եղել, կարևոր չի անցյալում ինչ ա եղել։ Եվ պետք չի ամաչել անցյալից, որ ես այդքան եմ հինչ եմ, բայց ես հին եմ, բայց ես ավելի շատ հին եմ, չկա հին ու նոր։ Կա հոգեկան հիվանդ, որի պատճառով մարդիկ են մահանում, որի պատճառով երկիր է կործանվում, որի պատճառով պատերազմ է սկսել։ Բարիս բուն իմաստով մենք պատերազմի մեջ ենք, որը անընդմեջ բաները փոխում, խափում, փող է աշխատում, եւ կան մնացածը, կարևոր չէ մնացածը լավն էին, վատն էին, սխալ էին, ճիշտ էին։ Կա Նիկոլը եւ կա մնացածը։ Ես ընտրում եմ մնացածը, ես ընտրում եմ ոչ Նիկոլին, հետո պարս կրնի եւ տեղը ոչինչ չեմ ուզում։ Եզրափակելով այսօրվա մեր զրույցը, ես ուզում եմ ձեզ նվիրեմ ըստ արդեն ավանդույթի մի երաժշտություն, որը գրել է տաղանդավոր արգենտինացի Աստոր Պիացոլան, Oblivion։ Oblivion լատիներեն ծագում ունեցող բառը, որը ունի մի քանի նշանակություն։ Նշանակություն համար 1, վերջնական կործանում։ Ես հույս ունեմ, որ դա այդ նշանակությունը կլինի Նիկոլ Փաշինյանի ոհմակի մասով։ Նշանակություն իմաստ համար 2, անցյալի ժխտում։ Ես հույս ունեմ, որ մենք կբացենք մեր աչքերը եւ դուրս կգանք այդ ժխտման process-ից ամեն ինչով։ Նշանակություն համար 3, դա մոռացություն, որովհետև այս ընթացքում, երբ այս անիմաստ կռիվներն են գնում, քաղաքական հետապնդումներ, մարդիկ են մահանում մոռացության մեջ, ավելի քան 400 մարդ արդեն մահացել են Հայաստանում, որովհետև Հայաստանում անտերություն է։
որովհետև Հայաստանը պարտվել է խենթի պատճառով այս պատերազմում եւ այդ մարդիկ շարունակում են լինել անանուն եւ մենք դրանց մասին մոռացել ենք եւ չորրորդ ամենակարևոր նշանակությունը օբլիվիոնի ներողամտություն ես ներողություն եմ խնդրում եւ ուզում եմ որ Աստված ինձ ների որ նաեւ իմ պատճառով այսօր Հայաստանը խենթի ձեռքում է եւ մեր ժողովուրդը անցնում է իր կյանքի, իր պատմության երևի թե չեմ ասի ամենադրամատիկ, բայց դրամատիկ էջերից մեկը։ Եվ իմ երկիրը վտանգի շեմին կանգնած փորձում է գտնել իր ճանապարհը։ Լավ եղեք, Աստված մեզ պահապան։